Քանի դեռ հիվանդներն ամբողջությամբ չեն առողջացել Հասմիկ Երևանդովնայի համար, հիվանդանոցիցային կողմ կյանքը կանգ է առած։ Լույսը դեռ չբացված արդեն հիվանդանոցում է, տուն է վերադառնում կեսգիշերին մոտ։ Երբ Էրեբունիում դեռ COVID բաժանմունք էր գործում, բժշկուհին շատ անգամ նույնիսկ գիշերել է այստեղ։ Հիմա էլ ծնողի հոգատարությամբ ու իրեն հատուկ պրոֆեսիոնալիզմով մասնակցում է պատերազմի ժամանակ վիրավորում ստացած զինվորների բուժմանը։ Զինվորների նկատմամբ բնականաբար մի քիչ այլ վերաբերմունք ունի։ Վիրավոր զինծառայողների թվում ի դեպ քիչ չեն նաև COVID-ով վարակվածները, ինչն իր հերթին կրկնապատկում է զինվորի բուժման ու խնամքի գործընթացը։ Այս ամենին գումարվում են նաև պատերազմի հետևանքով առաջացած հոգեբանական խնդիրները։ Իրանք ունեն այդ հոգեբանական լարվածությունը եւ այլն, դա մի քիչ ավելի շատ հոգեբանների գործն է, թեպետ բոլորս էլ կարծես հոգեբաններ ենք դարձել արդեն իրենց հետ կապած, մի քիչ աշխատում ենք հետները։ Զինվորը հոգեբանի կարիք ունենա վիրահատության, թե այլ ծառայությունների պետության կողմից երաշխավորված ծրագրով բուժօգնությունն անվճար պետք է ստանա։ Հայաստանի մարզերի ու Երևանի 130 մասնավոր ու պետական բուժհաստատության հետ առողջապահության նախարարությունը պայմանագիր է կնքել։ Նախատեսվում է առողջության առաջնային պահպանման ծառայությունների մատուցում, հատուկ եւ դժվարամաչելի ախտորոշիչ հետազոտությունների իրականացում, հիվանդանոցային բուժօգնություն, այո, այդ թվում ԿՏ, ՄՌՏ, ԿՏ անգիոգրաֆիա, մյուս բոլոր հետազոտությունները, հիվանդանոցային բուժօգնություն, նորագույն եւ թանկարժեք տեխնոլոգիաներով մատուցվող ծառայություններ։ Կփոխհատուցվեն բուժկենտրոն դիմաց ու ծառայություններ ստացած բոլոր այն զինվորականների, կամավորների ու պահեստազորայինների ծախսերը, որոնք մասնակցել են Արցախյան պատերազմին ու վիրավորում ստացել։ Ծրագրից կարող են օգտվել նաեւ Արցախի այն քաղաքացիները, որոնք հիմա բնակություն են հաստատել Հայաստանում։ Բոլոր խմբերը օգտվում են պետական կողմից երաշխավորված անվճար բուժօգնության արտոնություններից, ապահովում է հիվանդանոցային բուժօգնությունը, ապահովում է վերականգնողական բուժօգնությունը։ Եթե սպասարկվող անձը զինվորական է, հիվանդանոց է ուղեգրվում Պաշտպանության նախարարությունից։ Ինչ վերաբերում է քաղաքացիական անձանց, նրանց ուղեգրերը տրամադրելու են պոլիկլինիկաները։ Առողջապահության նախարարությունը հիշեցնում է, Արցախի քաղաքացիները նման ուղեգրեր ստանալու, ինչպես նաև առաջնային օղակի բուժ սպասարկումից օգտվելու համար, պետք է հաշվարվեն Հայաստանի ցանկացած պոլիկլինիկայում իրենց նախընտրությամբ։ Ռուսաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։